մեկ, երկուս, երեք, չորս, ապրի Մխիթարը, ապրի։ Թող ապրի Մխիթարը, սրտի միակ ցանկությունը անդադար կրկնում է մայրը։ Այս տեսակ երևի մեկ էլ պետքա թոր պահի, չգիտեմ հիմա ավելի շատ դողդողում, ամեն հարցում, ուզում եմ, որ ամեն ինչ իր սրտով լինի։ Որ ամեն ինչ փոքրիկ Մխիթարի սրտով լինի, քնելուց առաջ, արթանանալուց հետո պիտի գնա մեծ Մխիթարի աչքերին նայի։ Ու ամեն անգամ ավելի կահարդական է կապույտ աչքերի հանդիպումը։ Գրկում եմ փոքր Մխիթարիս, գալիս ենք մեծ Մխիթարիս նկարի մոտ, ասում եմ ես ու տղեկս, ասի ծուխը սա շարունակող, կյանքս որ իմաստավորվել է։ Ու թրչում է փոքրիկ Մխիթարը, փորձում ազատվել մոր ձեռքերից, մեծին հասնել։ Դու բողոքում ես, ասում ես ինձ ջղայնացնում ես, ինձ չեն քնացնում։ Քնեցնում է ծոցում, սրտին մոտ տատը, տիկին Կարինեն։ Ջոն, տատը հանի, մեր կյանքն է, մեր արևը, մեր լույսը, իմ բալի տան ծուխն է ինքը։ Մի թանգը կորցրել ենք, բայց շնորհակալ ենք ասում, որ երկրորդ թանգին պարգևեց մեզ։ Ուժեղ Մխիթարը հանձնվում է, երբ տատի ձեռքերն իրեն մի քանի անգամ աչու ձախ են տանում։ Գժվում ենք, գժվում։ Դժվարությամբ են ցերեկը քնեցնում Մխիթարին, բայց աչքերը փակվելուն պես տանը սպասում են փոքրիկի արթնանալուն։ Տատի մեղմ սերը կամաց-կամաց ահագնանում է, հայերենը ջարդու փշուրանում։ Ես սիրում եմ, որ մոտերիդ տակին մեռնեմ, Մխիթարիս էլ էի ասում, գանձս, թողապետարան, գանձապետարան, ամեն ինչ ասում եմ, որ իմ ամենալավ բարերը վատ բարերը, եսի կտուտ եմ ենի կտուտ եմ, ինչ էտ հասելու չի որ ասեմ, ինքը իմ ապրուստն է, իմ հարստությունն է, առաջինը Մխիթարս է, երկրորդ Մխիթարս է։ Առաստաղը գլխներին փուլ է գալիս, մեծից փոքր սկսում են աչու ձախ վազել, երբ Մխիթարը շրթունքը ծռմռում է, հասկացնում մի բան սրտով չէ։ Փոքրիկի լացը լսելիս տանը բոլորին շարք է կանգնեցնում հայրը, Գարիկը։ Ուր գալիս է, տեսնում ա սրան կյանքս, մեռել եմ քեզ, արևս, սենց սրտանց, ցույց ես կյանք ապրեմ։ Մրցում են հայրը, մայրը, տատը, քույրը, թե ով ավելի հնազանդ կծառայի տան նորեկին, որ չնայած 7 կիլոգրամ է կշռում, արդեն 3 ամիս է, ինքն է որոշում տան նիստուկացը։ Երեկ ես երեխուշի շլվանում եմ, Գարիկն ասում է, մա, գլխարա տեսան, ասում եմ, Գարի, ես արևս, դուր ես կլվանում, ինքը վերցրել է լվանում, ասում, գիշերների ես եմ լվանում, եմ ամազում լվա արևս, մեռնեմ ձեզ, լվացեք, ձեր երեխին ուրախացեք, պահեք։ Կաթի շիշն ու ծծակը անդավաճան սիրով է սիրում Մխիթարը, նման է եղբորը, ասում է մայրը, ցույց տալիս մեծ Մխիթարի մանկության ամենաթանկ իրը։ Այս վերջի սոսոն է եղել, սենց կերել է ու այս սենց էլ կտրվել է սոսոյից։ Մխիթարը դի մի հատ ուրիշ աշխարհ, որ ծնվեց ու էլ չկա։ Մոր ու որդու իսկական երջանկությունը սկսվում է գիշերը, ժամը 3-ից հետո։ Ինքը պարտադիր այդ ժամից գալիս է իմ ծոցը ու այնքան հետաքրքիր է ինքը քնում, ինքը գլուխը դնում այսպես դոշիս ու մինչև առավոտ ինքը այդպես սենց իրար գրկած տենց քնում ենք։ Ամեն ինչ է անելու Աստղիկը, որ իր ու որդու գրկախառնությունը երբեք չընդհատվի, ինչպես եղել է արդեն մեկ անգամ դաժան պատերազմի պատճառով։ Միայն մի բան կա, որ կյանքի գնով արգելելու է Մխիթարին։ Ուզում ա բան, որ դառնա, ուզում ա լավ սովորի, վատ սովորի, մենակ ծառայության անուն ես որ լսում եմ, խախտվում եմ, որովհետև ես մի հատ թանգ նվիրել եմ արդեն հայրենիքին, երկրորդը ուզում եմ իմ համար լինի արդեն։ Լիլիթ Խալաթյան, Վրեժ Մարգարյան, Նորայ Շարբաթյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։